Սյունիքի օդանավակայանը գործարկեցինք։ 22 չվերթ է եղել Երևանից Կապան և հակառակողությամբ ավելի քան 4 ամսում, այս մասին հայտնել է տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարը։ Օգոստոսի 21-ից են երկու շաբթի և ուրբաթ կանոնավոր օդանավեր թռչում Զվարթնոցից Սյունիք օդակայան և հակառակը։ Տեղափոխել ենք ընդամենը 189 ուղևոր, հիմնականում մեծ մասում լինում է, որ ինքնաթիռը տոմսերը բոլորը վաճառված չեն, բայց նորից պետք է նշել, մենք դա հասկանում ենք ինչու այդպես, դրա համար մենք շարունակում ենք մեր գրաֆիկով, չենք դադարեցնում չվերթները և մենք որոշակի դրական տենդենս տեսնում ենք հատկապես դեկտեմբեր ամսին։ Սանոսյանի պնդմամբ որոշ չվերթներ չեղարկվել են եղանակի պատճառով։ Չնայած փորձագետները դեռ օգոստոսին պնդում էին, որ այդտեղ թշնամու մատն է խառը, ադրբեջանցիները չեն թողնում, որ իրենց քթի տակ հանգիստ իջնեն օդանավերը։ Առաջին կրակոցները օդանավակայանի ուղղությամբ օգոստոսի 17-ին էին Փաշինյանի Կապան թռիչքից ու կանոնավոր թռիչներ սկսելու հայտարարությունից ժամեր անց։ Հստազգային անվտանգության ծառայության ադրբեջանական կողմից անհայտանձը ավտոմեքենայով եկել էր օդակայանի մոտ 3 անգամ կրակել, վնասել օդակայանի պատուհաններից մեկն ու տանիքը։ Ադրբեջանական կողմ օդանավակայանի ուղությամբ կրակել էր նաև օգոստոսի 19-ին վարշապետի աշխատակազմի ղեկավարի ու անվտանգության խորհրդի քարտուղարի վայրէջքից րոպեներ առաջ։ Եղել են դեպքեր, որ եղանակային պայմաններով չվերթները չեն իրականացվել, մենք և շրջակա միջավայրի գործընկերները յուրաքանչյուրս մեր մասով որոշակի սարքեր, սարքավորումներ, նավիգացիոն և հիդրոօդեպտաբանական ունենք տեղադրելու։ Սանոսյանի կարծիքով, երբ կտեղադրվեն ոլորտ սարքավորումները, եղանակից կախվածությունը կնվազի, ուղևորների քանակն էլ կավելանա։ Նույն հեշտությամբ դժվար թե ավարտվի Սյունիքի խոտվորոտան ճանապարհի շինարարությունը, որը դեռ 2021-ին է սկսվել, երբ թշնամին տեղ-տեղ Ադրբեջան է դարձրել Գորիս-Կապան մայրուղին։ Ինչ վերաբերում է խոտվորոտանին, իսկապես շատ բարդ ընթացավ և շարունակում է ընթանալ այն առումը, որ ունենք մի ձորակ, որտեղ պետք է փորձել ձորակ, որից բարձանում ենք դեպի խոտ, որտեղ պետք է փորձել ճանապարհ կառուցել։ Եվ այդ կառուցման ընթացքում բազմաթիվ դժվարությունների հանդիպեցին, գիտեք, 2-3 անգամ փլուզումներ եղավ։ Վերջին անգամ ամռաններ հորդառատ անձրևների պատճառով խոտվորոտան ճանապարհին փլուզում եղել, չկառավարվող ջրերի հոսքը նաև սողանքների պատճառ էր դարձել, ջրերը պատուհաս են շինարարների գլխին։ Խնդիրը բարդ է նրանով, որ որոտան գյուղի ջրի ակունքների որոշակի հատված այդտեղ այդ ջուրը, որ կապտաժները, որ ջուրն հավաքվում է, դրա հետ կապված խնդիր կա, վերևում գտնվում է Տաթև հեկի փոքր ջրամբարը և այս տարի կարծես պետք է այնտեղ նաև նույնպես շինարարական աշխատանքներ իրականացնեն, որովհետև կա կարծիք, որ կարող է ջրերի մի մասն էլ այնտեղից է հոսում։ Այնուամենայնիվ խոտվորոտանի մոտ 8 կիլոմետրը ըստ Սանոսյանի հաջողվել է ասֆալտապատել։ Մոտ 10 կիլոմետր է, այսինքն այն 2 կիլոմետրը, որտեղ այդ սողանքային փլվածքային հատվածն է, մենք թողել ենք և շինարարը պարբերաբար փորձում է կարգի բերել, որ մեր հայրենակիցների համար անցանելի լինի։ Սանոսյանը հույս ունի 2024-ի գարնանը լավ լուր կունենան խոտվորոտանով երթևեկողների համար։ Դեռ լավ նորություններ չկան տեղի գյուղացիների համար։ Ապրիլին գյուղի դաշտերը հայտնվեցին առաջ եկած ադրբեջանցիների ձեռքում, նրանք դեռ այնտեղ են։ Գնել Սանոսյանի խոսքով, գյուղացիները վնասի փոխհատուցում են ստացել։ Համնի Հովսեփյան և Նորայ Շարբաթյան, Հայլուր։